Ողջույն, դուք դիտում եք առաջին լրատվականը, ես Ժիրայր Ոսկանյանն եմ։ Այժմ ուղիղ տեսակապով զրուցելու եմ ֆրանսահայ հասարակական գործիչ Հիլդա Չոբոյանի հետ։ Ողջույն Տիկին Չոբոյան, մեր զրույցը սկսենք Եվրամիությունից, մասնավորապես ինչպես գիտեք, Արևելյան գործընկերության շրջանակում Եվրոպական միությունը Հայաստանին 2 միլիարդ 600 միլիոն եվրո է հատկացնելու, նաև օրերս Ֆրանսիայի արտգործնախարարը Վաշինգտոնում իր գործընկերների հետ քննարկեց Արցախյան հիմնախնդիրը եւ դրանում համատեղ գործողությունների հնարավորությունը, ինչպես նաև Չեխիայի, Լեհաստանի դեսպանները խոսեցին ՆԱՏՕ-ի հետ Հայաստանի հնարավոր գործակցության մասին, նշելով, որ դա Հայաստանի բացն է, Հայաստանը ինքը պետք է որոշի ինչ ոլորտներում է գործակցում ՆԱՏՕ-ի հետ եւ որքան խորը, ու նաև այսօր Երևանը սպասում է Եվրախորհրդի նախագահ Ժան Միշելին։ Այս զարգացումները առարկայորեն կամ հողի վրա կարող են իրապես իրավիճակ փոխել, հաշվի առնելով այն բոլոր մարտահրավերները, որոնց առաջ այսօր կանգնած է Հայաստանը։ Նախ բարևձեզ, շնորհակալություն հարցազրույցի համար։ Ընդհանրապես առայժմ մինչև այսօր Եվրամիությունը մեծ փոփոխություններու դարաձաշրջանը եւ գազագերբությունը չի եղած։ Առայժմ միշտ խոսքի մագարտակի վրա, սկզբունքներու մագարտակի վրա մնացած է։ Այսօր որոշ փոփոխություններ նկատելի են, ինչպես դուք գսեք, բայց այդ մեկը կարելի չէ հուսալ Եվրամիութենեն։ Եթե փոփոխությունը պիտի լա, Ֆրանսան է, որ Միացյալ Նահանգներու հետ համագործակցաբար պիտի նոր առաջադրանքներ ունի դարաձաշրջանին համար, մասնավորապես Հայաստանի համար։ Իսկ ինչ կվերաբերի Եվրամիության այս նոր ծրագրին, որ դարավին թուղթի վրա է, պետք է ասել, որ աշխատանքային թուղթ մնե, որ պիտի քննարկվի զանազան մագարտակների վրա, եւ պիտի ներկայացվի դեկտեմբեր 2021-ի Արևելյան գործընկերության կարգավիճակին։ Ատկե ետք է որ երագանություն դառնալու հնարավորություններ կա եւ այստեղ պետք է գարձեմ շեշտել Ֆրանսիայի թերագադարությունը։ Ֆրանսան է, որ մի քանի շաբաթ առաջ, մի քանի ամիս առաջ արդեն Հայաստանի դիմաց էր, որովհետեւ նոր ծրագիրներ առաջարկեն Հայաստանի իշխանությունները եւ այդ ծրագիրներու մեկ մասը փոխանցած է ըստ երևույթին Եվրամիության, այսինքն Ֆրանսան որպես թղթիչ ուժ ներկայացած է այստեղ եւ Եվրամիության այս նոր գործընկերության, Արևելյան գործընկերության ծրագրի մաս կազմել դված է որոշ Հայաստանի ողմի եղած որոշ առաջարկներ եւ այդ առաջարկներու թուրը կգարձի որ դակավին բաց է, որովհետեւ այսօր Ֆրանսիայի մեջ նորություններ կան քաղաքական ոլորտի մեջ։ Տիկին Չոբոյան, վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը եւ Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Ջոնաթան Լաքոթը հանդիպեցին եւ այդ հանդիպումից պարզ դարձավ, որ Հայաստանը ժամանելու Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, հայ-ֆրանսիական հարաբերությունները դրանք ավանդականորեն բարեկամական հարաբերություններ են եւ վարչապետ Փաշինյանը Ֆրանսիայի ազգային տոնի կապակցությամբ շնորհավորական ուղերձում Մակրոնին այդ հարաբերությունները բնորոշել է որպես առանձնաշնորհյալ հարաբերություններ։ Հիմա այս Մակրոնի սպասվող այցը Փարիզը եւ Երևանը արդյոք չպետք է մշակեն հստակ օրակարգ, որ այդ հարաբերությունների բնույթը բաղադրիչը ավելի հստակ լինի եւ հիմքում ունենա որևէ փաստաթուղթ, գուցե նաեւ արդեն միջպետական բնույթի։ Կարելի է ծեր այդ ասածը, հնարավոր է եւ գարձեմ որ եթե հարաբերությունները սերտացած են, չերմացած են վերջին ամիսներուն, կարելի է երևակայել, որ այսպիսի փաստաթուղթի մահանգի։ Բայց մինչ փաստաթուղթը ըստ երևույթին Ֆրանսիայի գողմե լուրջ առաջարկներ կան Հայաստանի եւ վերջին 3 լույս տեսավ ֆրանսիական ձեռագույնի, այսինքն սենատի պատրաստած մեկ զեկույցը, որ բոլորովին անսովոր մեկ զեկույց է, որում խորակիրն է 10 տասեր հագամարտութենեմը, որ մեզի հետ կապ ունի, գարնչվի Ֆրանսիային։
Եվ այդ զեկույցի մեջ ուրեմն զանազան պարադրիչներ կային եւ շատ հետաքրքրական մեկ պարադրիչ կար Ֆրանսայի գորմե այն թասերը, որոնք պետք է առնվին ռազմական կետնի վրա։ Եվ շատ մանրամասն դերեկություններ կար այս զեկույցի մեջ ռազմական իրատաքսություններու մասին, մասնավորապես բادرազմի փովի մեջ վերջին բادرազմի փովի մեջ եւ բոլոր զինադեսակները, որոնք կորզացված են Հայաստանի թեմ, Ադրբեջանի գորմե, Թուրքիո գորմե, այս բոլորը թվակրված են եւ ներկայացված են, ասելով որ Ֆրանսիան շատ լուրջ պետք է առնի այս իրողությունը, մասնավորապես այն իրողությունը, որ նախահարցակը եղած է Ադրբեջանը եւ Թուրքիա եւ վարձկաններ փերեդված են բادرազմական դաշտի վրա։ Հետևաբար փամը գա Ֆրանսայի մեջ, որ փոփոխության ընթացքի մեջ է։ Մինչև նոյեմբեր Ֆրանսայի մեջ երկու այսպես բան կար, երկու քաղաքական ոլորտ կար, որոնք իրար մեջ դարբեր քիչ մթերերու փաշխումի բես բան գոյություն ուներ։ Այս մեկը խորհրդարանական ոլորտն է, որ բացահայտ կերպով հայամետ որոշումներ արավ, մյուսը գարավարական շրջանակները, մասնավորապես արտաքին գործոս նախարարությունը։ Բանը գա որ փոխված է այսօր։ Արտաքին նախարարությունը նույն գեցվածքը չունի։ Կարելի է ենթադրել, որ Ֆրանսայի առաջին մտահոգությունը Մինսկի խումբի վերադարձներ, Մինսկի խումբի ձևաչափի վերադարձներ եւ վերականգնումներ Մինսկի խումբի, բայց այսօր գարձեք թե ոչ միայն այս է, նաեւ ուրիշ մեկ բավարար գոյություն ունի, որ դակավին շատ հստակ չէ։ Գերնալար կարելի է երևակայել, որ Ֆրանսիան գուզե խոսքերեն անցնել եւ իսկապես այս տարածաշրջանի մեջ Հայաստանի վրա ներդրում կատարել։ Ուրեմն ներդրումը ոչ միայն գումարներու ներդրում է, այսինքն բյուջետային եւ այլնի ներդրում է, այլ հանուր այսպես շատ ավելի մեծ մասշտաբով մեկ ներդրումի դրամատուրգիումը կսկացվի, բայց դակավին պետք է գանուխ է այդ մասին խոսելու համար։ Ճիշտ է որ Ֆրանսա հունվար 2022-ին սկսյալ 6 ամսվա ընթացքին Եվրոմիության նախագահությունը մի դիստանցն է եւ այդ բարակային եւ Ֆրանսայի ցերկերը շատ ավելի ազատ դիլան այս եթե նոր քաղաքականություն մգա, որ շատ հստակ չէ դակավին, եթե նոր քաղաքականություն մգվարի Ֆրանսան, այդ քաղաքականությունը իրականության վերածելու Եվրոմիության միջոցով։ Նաեւ ասեմ, որ Ֆրանսայի եւ Եվրոմիության միջև բավական մեծ տարբերություններ կան Ֆրանսայի գեցվածքին եւ Եվրոմիության գեցվածքներու եւ այսպես քաղաքական թիրքորոշումներու մեջ բավական մեծ տարբերություններ կան։ Ֆրանսան է որ փորձեց մղել Եվրոմիությունը բادرազմի առաջին օրերուն, որ Եվրոմիությունը թիրքորոշումը ճշտե, թիրքը ճշտե եւ Եվրոմիությունը չհետևեցավ Ֆրանսային այդ օրերուն։ Այսօր Եվրոմիությունը գուզե այս մեծ ծրագրի մեջ Հայաստանի զարգացման ծրագիրներն է, բայց այդ կգարձեն, որ նաև Ֆրանսան է, որ գտրտե Եվրոմիությունը այդ ծրագիրները ունելու, ըստ իս Հայաստան առանձնաշնորհյալ դեր չունի Եվրոմիության այս նոր արևելյան գործընկերության նոր ծրագրի մեջ, առանձնաշնորհյալ դեր չունի, ինչպես կգարձենք Հայաստանի մեջ, բայց Ֆրանսան կգարձեն իր նախագահության օրերուն պիտի փորձե Հայաստանի զարգացման ծրագիրները շատ ավելի հեու մղել, շատ ավելի հեու դանել։ Շատ լավ, տեսեք, երբ մենք խոսում ենք, ֆրանսիական եւ հայկական հնարավոր գործակցության եւ առհասարակ այն ավելի առարկայական բնույթի վերածելու մասին, դուք նշեցիք, որ խոսքից անցում է տպարություն է կատարվում, որ գործի, բայց դեռևս հստակ չէ, թե այն ինչ արտահայտում է ունենալու, եւ բնականաբար մենք այստեղ չենք խոսում, որ օրինակ Հայաստանի համար հիմա այն խնդրահարույց իրավիճակում նույն Սյունիքի մարզում, չենք ասում, որ պետք է տեղակայվեն ինչ-որ ֆրանսիական լեգիոններ ու նման բաներ։ Խոսքը ենթակառուցվածքների, տնտեսական այս
իմաստով կարող է արդյոք այդ հարաբերությունները ի վերջո առարկայանան եւ Ֆրանսիան Հայաստանի տնտեսության եւ ենթակառուցվածքների մեջ ունենա գործուն ներկայություն։ Նպատակը այդ է, Ֆրանսիայի նպատակը այդ է, Ֆրանսիայի նպատակը զենք կամ զինամթերք կամ բանակ փոխադրել չէ Հայաստանի մեջ, Հարավային Կովկասի մեջ, այդ հնարավորությունը չունի Ֆրանսիան եւ ոչ այլ այսպես քաղաքական հնարավորությունը ունի։ Ուրեմն ինչ կվերաբերի Հայաստանի օգնության, այս բոլոր ծևերը, որոնց նշեցիք դուք, այդ բոլոր ծևերը այսօր իրականություն դառնալու հնարավորություն ունի։ Տնտեսական, ճանապարհաշինության, մասնավորապես բարձր տեխնոլոգիաներու մարզի մեջ Ֆրանսիան հսկա ներդրում կգրնաներ Հայաստանի մեջ եւ Հայաստանի կգրնա օգնել վերականգնելու։ Բայց այս չի նշանակի, որ Ֆրանսիան է որ այս գործը դիմե։ Ֆրանսիան կգնա օգնել, բայց Հայաստան ոչ միայն ծրագիր պետք է ներկայացնի, բայց պետք է քաղաքական, pedagogan քաղաքականություն մշակի այս խնդիրների մեջ։ Եթե pedagogan քաղաքականություն չմշակի Հայաստան, իր առաջնահերթությունները չտնե մասնավորապես գիտական ոլորտի մեջ։ Վիգարձը որ Ֆրանսիայի օգնությունը կգնա փոշիանալ եւ ճիշտ արդյունքներ չհանքիլ։ Հետևաբար առաջին բանը որ Հայաստան պետք է նե պետք է որոշի իր քաղաքականությունն է, իր այսպես ասեմ, իր վարդապետությունն է, քաղաքական վարդապետությունն է, թե ինչն է առաջնահերթ այսօր Հայաստանի համար։ Եթե այս բոլորը չնան, բոլոր ծրագիրները, որոնք կգնան օգտվել ֆրանսական փարիացական են կամ Ֆրանսիայի հետաքրքրություն են, գկարձեմ, որ ճիշտ տեղ չեն հասցնել Հայաստան եւ այս բարակային շատ հստակ քաղաքականություն պետք է վարեն Հայաստանի իշխանությունները։ Շատ լավ, տեսեք, դուք հիշեցիք Մինսկի խմբի ձևաչափը, որ կարևոր է, որպեսզի Ֆրանսիան նաև շեշտում, որ այն պետք է նորից վերագործարկվի եւ այլն։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը եւս խոսեց եւ հիշատակեց ապրիլի 13-ին Մինսկի խմբի համանախագահների հայտարարությունը, որտեղ նրանք խոսում էին, որ հակամարտությունը կարգավորված չէ եւ այն պետք է կարգավորվի այն հիմնարար սկզբունքների վրա, որոնց շուրջ նաեւ կողմերը բանակցել են ազգերի ինքնորոշման իրավունք, ուժի եւ դրա սպառնալիքի բացառում ու տարածքային ամբողջականություն։ Բայց այնուամենայնիվ հիմա որոնք են խոչընդոտները, որոնք այսպես ասենք հնարավորություն չեն տալիս այս ձևաչափի ավանդական այս ֆորմատի վերագործարկման համար։ Գարձեմ առաջին խոչընդոտը Ադրբեջանն է, Ադրբեջան-Թուրքիան է, բայց իմ գարձիկով այս խոչընդոտները պիտի վերանան, որովհետև այս տարածաշրջանի մեջ եթե Միացյալ Նահանգներ եւ Ֆրանսիան գուզեն խոսք ունենալ, գուզեն լծակներ ունենալ, անպայման պիտի հաջողին։ Գարձեմ, որ Ադրբեջանի այս մերժումը առայժմ հիմնավորված չէ եւ առայժմ ըստ իմ այսպես ոչ նախադասություններում, բայց ըստ իմ գարձիկի Ադրբեջան ցաներ հրեդանի չի կորզածեր այս բանը հաջողցնելու համար արևմուտքի հանդեպ։ Այսինքն Միացյալ Նահանգներու եւ Ֆրանսիայի հետ Ադրբեջանի լծակները այնքան հզոր չեն, որ կարողանա հաջողել, կարողանա համոզել ֆրանսիացիները, Ֆրանսիա եւ Միացյալ Նահանգներ, որ Մինսկի խումբը պետք է վերականգնի։ Հետևաբար գարձեմ, որ նույնիսկ որոշ չափով Մինսկի խումբի վերականգնումը գտնա նաեւ օգտել, գտնա նաեւ օգուտ բերել Ռուսաստանին։ Բայց այս մեկը շատ կասկածելի է դակավին, որովհետև հստակ դակավին գարձեմ մեկը չի հասկացած, թե Ռուսաստան ինչ կուզե Հարավային Կովկասի մեջ։ Եթե քիծողներ կան, դակավին հարային չեն այդ գիտելիքները, այդ ծանոթությունները։ Հետևաբար գարձեմ, որ խոչընդոտը անշուշտ որ
Հայաստանի թշնամի երկիրն է, բայց այդ խոչընդոտները կարծեմ որ Ֆրանսիայի եւ Միացյալ Նահանգներու համար անբավարար են որովհետեւ թեմ գենան Մինսկի խումբի վերականգնման Եվրոմիությունը Մինսկի խումբով ինքնին հետաքրքրված չէ Եվրոմիությունը որպես այդ օրինակ այս ծրագրի մեջ այս Արևելյան գործընկերության նոր ծրագրի մեջ հստակ կերպով գծվի որ Եվրոմիության կորձը չէ Եվրոմիության պատասխանատվությունը չէ հակամարտությունները լուծելը Հետևաբար Մինսկի խումբի վերականգնումը նաև Եվրոմիության համար կարևոր է չեմ գիտեր թե Եվրոմիությունը ինչի պիտի ցերնարգի ադոր համար բայց Ֆրանսիայի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներու համար էական է որ Մինսկի խումբը վերականգնվի եւ առայժմ Ֆրանսիան միակ երկիրն է որ գսե որ Արցախի գարքավիճակը չէ լուծված եւ Արցախի գարքավիճակը պետք է լուծվի Մինսկի խումբի համանախագահության գործընթացով Վստահ եմ, որ տեղյակ եք Ադրբեջանի ղեկավարի վերջին հայտարարության մասին, որտեղ նա խոսեց, որ խաղաղության իր տեղեկություններով խաղաղության պայմանագրի Հայաստանը պատրաստ չէ եւ նա նշեց, որ դա ինչ-որ հետևանքներ կունենա հայերի համար եւ այլն, նա նաեւ Հայաստանի Երևանը, Սևանը, Սյունիքը անվանեց ադրբեջանական անուններով, բնորոշեց որպես ադրբեջանցիների պատմական հողեր, հայրենիք եւ հիշատակելով նոյեմբերի 9-ի հայտարարությունը խոսեց փախստականների մասին իբրև թե ադրբեջանցի փախստականները պետք է վերադառնան իրենց այսպես ասած հայրենի հողեր, Երևան, Սևան եւ Սյունիք։ Պատերազմում հաղթանակից հետո Ալիևը ինչու է նման հայտարարություններով հանդես գալիս, նման ռազմատենչ, սրան հիշում ենք, որ նախորդել էր Նախիջևանի ուղղությամբ տեղի ունեցածը, մասնավորապես Երասխի շրջանում, Ալիևը այնուամենայնիվ չի կարողանում ստանալ այն, ինչ ուզում է։ Ալիևը արայ մինչև այսօր Ալիևը սկիզբեն արտահայտած է իր անելիքները եւ կգործեմ որ Հայաստանի իշխանությունները լուրջ պետք է արվեն այս սպառնալիքները ոչ թե Հայաստան ձունգիկա Ադրբեջանի արչև, բայց որովհետեւ այս սպառնալիքները եւ այս հրեդորական ոճը նաեւ ուշադրությունը կրավե այս կորձի, այսինքն Մինսկի խումբի գործընթացի մյուս երկիրներում։ Ես կգործեմ որ Հայաստանի դիվանագիտությունը Եթե այսօր դիվանագիտությունը ոտքի վրա է, Հայաստանի դիվանագիտությունը հսկայական կորձ ունի դանելիք, եւ այս կորձի մեջ սփյուռքը մեծ դերակատարություն կունենա։ Սա մեկ կողմ է, բայց Հայաստանի դիվանագիտությունը այսօր շատ մեծ անելիք ունի, միջազգային կետնի վրա, ես զարմացած եմ, որ ինչպես կարելի է, որ այդ Շուշիի նշանավոր այցելության գազագերված Ադրբեջանի գողմե այդ Շուշիի մեջ կատարված այդ տեսփաններու եւ դիվանագետներու այցելության հետևանքով ամբողջ աշխարհը մենք տակնու վրա չենք գրած տակավին։ Շատ զարմանամ որ այսինքն բոլորովին անհավասար պատասխան մտրված է այս խնդրին։ Սա մեկ կողմ է, մյուս կողմ է ես այն դպավորություն ունիմ որ դիվանագիտությունը այդքան հսկայական կորձի առջև դիվանագիտությունը անջրկած մնացած է այսօր Հայաստանի եւ օր առաջ պետք է ոտքի գանքնել այս դիվանագիտությունը ինչ որ լան պայմանները ինչ որ այնքան որքան դժվար լան պայմանները եւ դիվանագիտության Հայաստանի դիվանագիտության թիրքերու վրա պետք է գտնվին ամենահզոր գարող դիվանագետները մեր այսօրվա վիճակը իսկապես ընդունելի չէ այս առումով Շնորհակալ եմ զրույցի համար, հուսանք, որ այո, Հայաստանի արտաքին քաղաքականությունը, նաև Սփյուռքը սինխրոնացված աշխատանքով կկարողանան նախանշել ելքերը այս իրավիճակից։ Շնորհակալ եմ ձեզ։ Հարգելի հեռուստադիտողներ, ուղիղ տեսակապով զրուցում էի ֆրանսահայ հասարակական գործիչ Հիլդա Չոբոյանի հետ։ Շարունակեք հետևել մեր աշխատանքին։